Եղիշե Չարենցի դուստրը չի ցանկանում, որ հոր անտիբանաստեղծությունները դառնան հանրության սեփականություն։ Անահիտ Չարենցը արգելյան քեդրել գրականագետ Դավիթ Գասպարյանի կողմից հրատարակված Չարենցի գիրք մնացորդած գրքի վրա։ Անահիտ Չարենցը նամակ է գրել նախագահին, դժգոհել է ներածության մեջ եղած ինչ-ինչ բաներից։ Գրականագետի խոսքերով նամակում նշված չէ, թե կոնկրետ ներածության մեջ տեղ գտած որ հատվածի կամ նախադասության մասին է խոսքը։ Դավիթ Գասպարյանն այնքան է վիրավորվել Անահիտ Չարենցից, որ նույնիսկ չի էլ փորձել պարզաբանումներ ստանալ։ Մինչդեռ դրանից մի շաբաթ առաջ մենք Գյումրիում Չարենցի կիսանդրու բացումն էր, ընդդիր թեֆ ենք արել, կենաց խմելով, մեծանելով, փառաբանելով, երբ որ հետո ոնց որ թիկունքի ստանակ խրեսի ուտը, բայց եթե բանուններ ասելու ենք այնտեղ չպետք է ասել։ Ի պատասխան Անահիտ Չարենցի նամակի գրքի հեղինակը իր հերթին նամակ է գրել Սերժ Սարգսյանին հորդորելով գիրքն արգելանքից հանել։ Սա գիտական հրատարակություն է, սա զանգվածային չի։ Սա կոնե մտավորական մարդը չունենա ձեռքին, որ բացի նայի։ Գրականագետը չի ընդունում նաև որոշ մտավորականների այն դիտարկումը, թե գրած ներածության մեջ կան հատվածներ, որոնք վիրավորում են Ռեգինա Ղազարյանի և Եղիշե Չարենցին։ Չարենցը պատկանում է հոգեպես անհավասարակշիռ անձանցտվի, ցիկլոթիմային և ինչ շիզոթիմային կառուցվածքների խառնուրդով։ Ցիկլոթիմային շիզոիդ։ Գիրքն մնացորդածը հրատարակվել է պետական պատվերով ընդամենը 500 օրինակ։ Եթե գիրքն արգելանքից դուրս չհանեն, ապա գրականագետը խոստանում է առանց որևէ բառ փոխելու այն վերահրատարակել սեփական միջոցներով։ Նարինե Սարգսյան, Տիգրան Բադալյան, IFE։